իմաստը։ Պարոն Քոչարյան, նաև դուք եք եղել, դուք եղել եք հրապարակում այդ օրերին։ Չէ, ես երբեք չեմ եղել։ Այդ իմ հետ կապված մայթով անցնելուց, երբ որ նույնիսկ ցերեկն ա եղել, հանրահավաք չի եղել, անցնելուց ինչ որ մեկը նկարել է, եթե չեմ սխալվում, առավոտ AM-ն ա հոդված դրել։ Տենց ինձ փողոց անցնելուց նկարները կա, այսինքն, չէ, չեմ եղել, ով որ կարող է ասել, Այնտեղ քաղաքական ինչ թեժ իրավիճակ է։ Գիտեի, դրա համար էլ նույնիսկ հրապարակը մեջով չեմ անցել։ Պետպատում, չէ, ասում։ Երկրորդ նախագահի կներես։ Ակնարկեց, որ 2018-ին, երբ այստեղ իշխանափոխություն եղավ, Ռոբերտ Քոչարյանին ակնարկել են, որ հետ չգա Հայաստան, մնա, այս ամեն ինչը թող այսպես անցնի, գնա։ Ում կողմից։ Ինչ կարող եք մի քիչ փակագծեր բացել, ովքեր են այդպիսի ակնարկներ անում։ Բա մենք հիմա ժողովուրդը ոնց հավատա, որ այդպիսի բան եղել է։ Եթե այդ փակագիծ բացելու անհրաժեշտությունը լինի ու տեսնենք, կանենք, բայց այս պահին դա կարիքը չի։ Կներեք, դա հանրապետականների կողմից է եղել, թե այս պահին իշխանության գտնվողների։ Ես չեմ ուզում մանրամասնել այդ մասին։